Ձմեռ պապիկ, ես ուզել եմ հեծանիվ, երկաթ և շորեր։ Իսկ ես ուզել եմ նկարչական պարագաներ և տաք սիրուն շորեր։ Իսկ ես ուզում եմ ամեն ինչ։ Եվ մենք ասել ենք, որ մեզ խաղաղություն բերի։ Արցախից բռնի տեղահանված Մասիս քաղաքում հաստատված Հակոբջանյանների տանն ենք։ 23 թվի սեպտեմբերին սկսեց չարաբաստիկ, մեկ օրյա, բայց 100 օրվա նման էր այդ կռիվը։ Երեխաները դպրոցում, մեկը մանկապարտեզում, Ավետը փոքր գրկիս, չէ, մյուս օրը մեզ հայտնեցին, որ պետք է լքենք Արցախը։ Իմ ամուսինը 20 թվի պատերազմին, 44-օրյային վիրավորվել է, ունի մի շարք առողջական խնդիրներ, դե հիմա էլ ոտքի ներվը չի աշխատում, առանց ձեռնափայտի չի կարողանա քայլել։ Ամանորի մի քանի օր է մնացել, ընտանիքը դեռ տոնածառ չի տեղադրել։ Երեխեքը շատ են ասում, կփորձեմ կտեղադրեմ, երևի երեխեքի խաթր։ Լավ է։ Ծիկ։